Նիկոլ Փաշինյանի անվտանգությանը կառաջարկեմ այստեղ անձեռոցիկ բլոկնոտ բանա մնացե, հանկարծ գաղտնի գրություններ չլինի, կարդամ, խայտառակ կլինենք։ Դատարանների մասին։ Մեր պատգամավոր Արթուր Սարգսյանը քաղաքական ուղիղ ցուցումով զրկված է ազգային ժողովի նիստերին մասնակցելու։ Զրկված է ազգային ժողովի նիստերին մասնակցելու, որը լեգիտիմությունն է զրկում այս խորհրդարանին։ Կրկնում եմ, քաղաքական ցուցումով։ Այդ որ ասում եք հանձնարարում եմ դատարաններին բռնագրավել, կարող է ձեր սրտի դատավոր Մնացական Մարտիրոսյանին, քրեական Երևանի առաջին դատարանի նախագահ, ձեր սրտի դատավոր Մնացական Մարտիրոսյանին եք հանձնարարում, ասեք իմանա։ Դե անեկդոտ արդեն, բոլորը Հայաստանում գիտեն, կալանքի դատավորը Հանրապետություն կուսակցության ձեր նշանակած Մասիս Մելքոնյանն է, որը քրեական ենթամշակույթով մարդկանց արագ ազատում է կալանքից, բայց քաղաքականը պարտադիր պետք է մնա։ Նախ, ձեր հարց ու պատասխանի հետ կապված, այդ 74-79 թվականի քարտեզներ, որ ասեցիք, այդ որտեղ եք արձանագրել։ Սա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ նախաստորագրված փաստաթուղթն է, որին ծանոթացել ենք մի քանի փուլով։ Հայկական կողմը ի սկզբանե առաջարկել է Ադրբեջանին, որ արձանագրվի այս թղթում 74-79 թվականների Խորհրդային Միության գլխավոր շտաբի քարտեզը։ Ադրբեջանցիներն ինչ են արել, մերժել են։ Դրանից հետո հայկական բանագնացներն ինչ են արել, հլու հնազանդ լսել են Ադրբեջանի մերժումը եւ այս փաստաթղթում չկա։ Սահմանագծման սահմանազատման համատեղ հանձնաժողովի աշխատակարգն է։ Կա այստեղ 74-79 թվականի գլխավոր շտաբի քարտեզը։ Չկա։ Պարոն Գրիգորյան, որտեղից, ոնց է մեջտեղ եկել, որ մինչև հիմա կարող են փակ նիստից, որ ասում են գաղտնի տեղեկություն, այդ ժամանակ մենք ասել ենք, մեզ ասել եք ուշադիր չենք եղել։ Գալով կառավարության ծրագրին։ Ճիշտն ասած, կառավարության ծրագրի մասին կարելի էր երկու նախադասությունով սահմանափակվել։ Հետևյալը, այս իշխանությունը, որ այս կառավարության ծրագրով շարունակելու է կառավարել, չգիտեմ ինչքան ժամանակ, տա Աստված շատ կարճ, ամբողջ խորհրդանիշը վերջին 2 օրն է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը մամուլի միջոցով ռազմորկի մեջ է։ Ով ում է ծեծել, ով ում է ծեծել, քննչականը ծեծել է, թե ոստիկանն է ծեծել։ Այսինքն երկիրը բերել, հասցրել են այս վիճակին։ Քննչական կոմիտեի նախագահն էս դալիճում ռազմորկա էր անում, ՔՊ չէ ժամանակովի կաղզարան, ՔՊ պատգամավորի հետ։ Թող ով ինչքան փող է առել։ Այս սա է այս իշխանության ամբողջ կառավարման համակարգը։ Ամբողջ կառավարման համակարգը։ Բայց դե այս օրերին մի երկու օր շատ է խոսվում հանրային հասարակական տարբեր շահագրգիռ, այդ թվում ՔՊ-ական, մերթ ՔՊ-ական շրջանակներից ներսի այդ բանն է, էլի իշխանությունների մեջ միշտ ինչ որ փուլից հետո փողի պատճառով, ազդեցության պատճառով, տարբեր պատճառներով ներքին խմորումներ կան։ Շատ է խոսում Սուրեն Պապիկյանի հրաժարականի պահանջի մասին։ Ես 2-3 օր է լրագրողները այսօր էլ են հարցնում, թե կողմ եք Սուրեն Պապիկյանի հրաժարականին։ Ես ասում եմ, ես կարծում եմ, այս ամեն ինչի պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Եթե խոսում ենք հրաժարականի մասին, խոսում ենք Նիկոլ Փաշինյանի մասին, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի մասին, որտեւ այն ինչ որ կատարվում է այսօր զինված ուժերում, համակարգային է։ Եթե պետք է անկեղծ ասեմ, սիրելի հայրենակիցներ, ես այդքան պարոն Քոչարյանը կվկայի, երևի ամենաշատ քննադատողներից մեկն եմ եղել անվտանգության համակարգ, բանակ, պաշտպանության նախարարություն, բայց այս մի քանի օրերին գրեթե ամենօրյա հեռախոսազանգերով ինչ որ առաջարկներ եմ անում, որովհետև ինձ որպես Հայաստանի քաղաքացի, մեզ որպես Դաշնակցական Հայաստան խմբակցություն, այս երկիրը սիրող, այս երկիրը պաշտող, մեզ անհանգստացնում է։ Հիմա այս իշխանությունը Մի քանի օր է Նիկոլ Փաշինյանը կրկնում է այն, որ իրա չսիրած այդ նախկինների չինովնիկների բառապաշարը 100%-ով նույնը։ Ինչա բանակը հասարակության հայլին է։ Չէ, բանակը հասարակության հայլին չի։ Դեռ 13 թվականին Սեյրան Օհանյանի ականջը կանչի։ Սեյրան Օհանյանը հատուկ որոշմամբ արգելել զինված ուժերում տեղի ունեցող դեպքերը ձևակերպել իբր բանակը հասարակության հայլին է։ Բանակը լրիվ ուրիշ օրգանիզմ է, որը կառավարել է պետք, որը կառավարել է պետք ուղղահայաց ձևով եւ ոչ թե ֆեյսբուքյան ռիլներով։ Իսկ այսօր մեր բանակի կառավարման ուշք ու միտքը քարոզչությունն է։ Ինչպես խաբել հասարակությանը։ Բունկեր են կառուցում։ Ամենասիրած թեման այսօրվա իշխանության։ Բունկեր են կառուցում, առավոտվան գիշեր բետոն են տալիս, առավոտվան գիշեր։ Բայց դեպքը որ լինում է, մեկ էլ ասում են քֆուր են դրել բանի համար, քնելու համար։ Ախր ինչի՞ց առաջ գալիս այդ պրոբլեմը։ Նախ այդ թեման քֆուր դնել շատ վաղուց է եղել, բայց այն ժամանակ եղել անվտանգային դիվերսիաների փորձեր, բաներ։ Իսկ հիմա ինչի՞ց է գալիս։ Հիմա ինչի՞ց է այդքան, չէ՞ որ դուք շվեդական սեղանով մառոժնի եք հյուրասիրում զինվորին։ Զինվորը ինչի՞ է քնում։ Որովհետև համալրման խնդիր ունենք, որովհետև մարտական հենակետերում սահմանված թվով զինվոր չկա։ Սահմանված թվով զինվոր չկա։ Եվ պատճառ է դառնում, որ մի ժամվա փոխարեն 2 ժամ լինի։ Լավ, եկեն երկրորդը հասկանում է 44 օրյա պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության սահմանները մոտ 500 կիլոմետրով ավելացել էր, բայց խնդիրը լուծել էր պետք։ Դրա համար է, որ վարչապետի պաշտոն է զբաղեցնում պաշտպանության նախարար եւ ձեր փայլուն գլխավոր շտաբի պետը։ Այն օրը պատմել եմ, ստեղ ոնց մի օրվա մեջ մենակ մի անգամ Սեյրան Օհանյանին գովալու համար բռնեցիք մի քանի ամսվա պաշտոնավարողին պաշտոնից հեռացրեցիք։ Մյուսը անկարգապահությունը։ Լավ, իրարա հաջորդ հասկանում եմ, եղել է դեպք։ 20 թվականի հունվարին, չգիտեմ ով է հիշում, մի քանի դեպքեր եղան, վթար եղավ, բան, ամենակիչ եղել էր պաշտպանության բանակում։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, որպեսզի իրան Facebook-ում չքննադատեն, պաշտպանության բանակի հրամանատարին, որ 1 տարի էր պաշտոնավարած, հանեց։ Facebook-ում, որ իրան չքննադատեն, ոչ թե մտածեց զինված ուժերի մասին, անվտանգության մասին, ոչ թե այն ժամանակ արդեն այդ ահազանգերը կար, մտածում էր թե քթի տակ ա լինելու Ադրբեջանի ագրեսիան, որը իր հետևանքներն ունեցավ, բայց դա ուրիշ հարց է։ Մյուսը, ատեստացիայով եք հպարտանում։ Լավ, երկու զորամաս, հիմա անուններն չասեմ, երկրորդ բանակային կորպուսում եւ երրորդում, որտեղ այս վերջին շրջանում դեպքեր են եղել, քանի հրամանատար ա պատասխանատվության ենթարկվել։ Մի հատ Սուրեն Պապիկյանին հարցրա, թե այս սպաների անմիջական հրամանատարությունից քանի հոգին ա ատեստացիա անցել, քանի կոպեկի արժեք ունի դրանց ստացած ատեստացիան, եթե ճամբարակի ողբերգությունը կարար լինի, իրար հաջորդ դեպքերը կարան լինեն։ Որովհետև ատեստացիան ձեր համար խուսափումն ա զինված ուժերի բազային աշխատավարձը բարձրացնելու, ուղղակի հլու հնազանդ սպաներ ունենալու հարց ունեք, ոնց որ բազմաթիվ սպաների քաղաքական պատճառով, նույնիսկ այս ընտրություններից հետո հեռացրել եք զինված ուժերից։ Դեռ շատ առիթներ են ունենալու խոսեմ, բայց վերջում։ Այս ամբիոնից ես մի քանի անգամ խոսել եմ Բաքվի դատավարության մասին։ Խոսել եմ Հայաստանի Հանրապետության ուղղված սպառնալիքի մասին, որ այնտեղ այդ մարդիկ չեն, այդ մարդկանց դեմ չի մեղադրանքը ուղղված, այլ ուղղված է Հայաստանի Հանրապետության դեմ։ Այսօր մեր գործընկերուհին հրապարակեց եղբորս ուղերձը։ Այդ իրականում Հայաստանի բանակի բարձրաստիճան սպայի զգուշացման կոչն էր, որ այդ անտեր դատավճիռը, որ ոչ մեկի չեն տալիս, որը հաստատվել է Ադրբեջանի գերագույն դատարանով, վճիռը Հայաստանի Հանրապետության դեմ, վաղը էդի դեմ են տալու մեր երկրին։ Այն բոլոր տարիների համար այս ամբիոնից նորից զգուշացնում եմ։ Ադրբեջանի հետ այս համաձայնության բոլոր հայցերը հետ է քաշում, բայց հիշեք, Ադրբեջանի Գերագույն դատարանը հաստատված որոշմամբ դատավճիռ ունի Հայաստանի Հանրապետության դեմ։ Դրա համար մի քանի օր շարունակ Ավարտեք։ մենք պնդում էինք, որ Թուրքիան եւ Ադրբեջանն են Հայաստանի Հանրապետության սպառնալիք։ Ավարտեք, Մնում է պարոն Մանուկյան։ սպառնալիք, այսքանը։ Լուսինե Բադալյան, նախապատրաստվի Թագուհի Ղազարյանը։